Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը նախորդ տարեվերջին թողարկել եւ նախանշած ժամկետից շուտ տեղաբաշխել է 32 միլիարդ դրամի պարտատոմսեր, 311 ներդրողներից 14-ը բանկերն են, 297-ը ֆիզիկական եւ իրավաբանական այլ անձինք։ Ամենաբարձր վարկանշով թողարկումն է Հայաստանի Հանրապետությունում, քանի որ Հայաստանի էլեկտրական ցանցերն ունեն ամենաբարձր վարկանիշը ըստ միջազգային գնահատող Moody's կազմակերպության, նաև սա խոշորագույն դրամային պարտատոմսերի թողարկումն է Հանրապետությունում ընդհանրապես։ Բարձր վարկանիշը տարիների ընթացքում կատարված աշխատանքի արդյունք է։ 2017-ից ընկերությունն իրականացրել է էլեկտրական ցանցերի արդիականացման եւ վերակառուցման ավելի քան 680 միլիոն դոլարի ներդրումային ծրագրեր, ուղղված սպառողների էլեկտրամատակարարման որակի բարձրացմանը, էլեկտրաէներգիայի հաշվառման եւ վերահսկման սմարթ համակարգերի ներդրմանը, նոր սպառողների միացմանը ցանցին։ 23 թվականի դրությամբ մեր մոտ արդեն իսկ կատարվել է փոխարինում շուրջ 650 000 առևտրային հաշվիչների փոխարինում իրականացվել և դեռ պլանավորում ենք շուրջ 200 000-ն էլ փոխարինենք, որը որ 80%-ն է կազմելու մեր ամբողջ 1 միլիոն բաժանորդների ծավալից։ Ներկադրությամբ աշխատանքները արվել են ամբողջությամբ Երևան քաղաքում, Արարատի, Արմավիրի և Կոտայքի մարզերում, ինչպես նաև Սևան և Գյումրի քաղաքներում։ Իսկ ներդրումների ընդհանուր ծավալն ամեն տարի ավելանում է։ 2016 թվականից ներդրումների ծավալը աճել են տարեկան միջինով 5 անգամ։ Դա աննախադեպ թվեր են էներգոհամակարգում։ Ոչ միայն ներգրավված միջոցներով են իրականացված ներդրումները, այլ նաև ընկերության սեփական շահույթի հաշվին։ Ընկերության սեփականատերը օրենսդրական բոլոր նորմերով իրավասու էր յուրաքանչյուր տարի ստանալ դիվիդենդներ, շահաբաժիններ, սակայն առ այսօր որևէ կոպեկ, որևէ լումա շահաբաժին ընկերության սեփականատիրի կողմից չի ստացվել, դրանք բոլորը 100%-ով ուղղվել են միայն ներդրումային ծրագրեր։ Ընկերությունում հստակ գիտեն, թե ինչ են անելու մինչև 2030 թվականը։ Կունենանք 461 միլիարդ դրամի ներդրում, որը աննախադեպ է ոչ մենակ մեր երկրի տնտեսության համար, այլ նաև տարածաշրջանի համար։ Համակարգում կորուստներն են էականորեն նվազեցվել, եթե 2002-ին դրանք կազմել են 21%, 2023 թվականին 66% են եղել։ Սա ընկերությունում լուրջ ցուցանիշ են համարում ոչ միայն տարածաշրջանի, այլև աշխարհի մասշտաբով։ Հոսանքազերկման տևողությունն էլ կրճատվել է 2018-ից այս կողմ։ Մեկ բաժանորդը մեկ տարվա ընթացքում միջինը անջատվում էր տարբեր պատճառներով անջատում էր 17, 14 ու 72 ժամ, ապա 2023 թվականին այդ անջատման ժամանակը կազմել է 9.28։ Եթե ուշադրություն դարձնեք վթարային անջատումներով պայմանավորված անջատումը, մեր մոտ եղել է 7 ու 77 ժամ, իսկ 2023 թվականին 4 ու 31, այսինքն մոտավորապես 50%-ով սա կրճատվել է։ Իդեպ որոշակի ժամանակահատվածից ավելի հոսանքազրկման դեպքում հեծը բաժանորդերին տուգանք է վճարում։ Եթե Երևանում 4 ժամից ավել և Հանրապետության այլ տարածքներում 8 ժամից ավել որևէ հոսանքազրկում եղավ, ու բացառությամբ ֆորս մաժորային դեպքերի, այդ դեպքերում ընկերությունը վճարում է տուգանք և դրա համար կարիք չկա դիմելու ընկերությանը, եթե ամեն բան համապատասխանում է, նորմալ է, մենք ավտոմատ դա հաշվեգրում ենք յուրաքանչյուր բաժանորդի քարտին, յուրաքանչյուր դեպքի համար, մինչև 2500 դրամ, որպես էլեկտրաէներգիայի դիմաց վճարում, այսինքն այդքանով բաժանորդը պակասա էլեկտրաէներգիայի դիմաց վճարում։ Սպառողներն էլ առցանց հարթակում կարող են հետևել հոսանքի սպառման ցուցանիշներին, ինչի համար պետք է միանալ համակարգին։ Սպառողը կարող է տեսնել կես ժամվա կտրվածքով, կես ժամ, 1 օր, 1 ամիս կտրվածքով իր սպառումը, դրանից ելնելով արդեն տեսնում է եւ վերլուծում է, թե ինքը որ պայն ոնց եւ ինչ սպառում է ունեցել, եւ կարող է նաեւ բազմաթիվ հարցեր իր մոտ սպառողների մոտ դուրս գալ այդ մասով, թե օրինակ այս ժամվա սպառումս ինչու է բարձր, կամ այս ամսվա սպառումս ինչու է բարձր։ Ցուցանիշները տպավորիչ են, բայց ընկերությունում ասում են անելիքներն էլ քիչ չեն։ Համակարգը վերակառուցելու եւ վերազինելու են այնպես, որ մայրաքաղաքում եւ մարզերում աստիճանաբար ապահովեն անխափան էներգամատակարարում։ Արփնետ Համրայզյան, Վահրամ Ստեփանյան, Դրաբեր։